Եթե չեք ուզում նրանց վերադարձը, այս տեսանյութը պետք է տարածվի ու սեղմեք լայք, շնորհակալություն։ Հայաստանի պատմության մեջ ամենահամակրածս ղեկավարի որդիները եղել են Լևոնը և Սետրակը, ամենախարիզմատիկ առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը, բայց շատ եմ խնդրում, մի խլեք ժողովրդից, մեզնից մեր երկիրը, մենք ձեզ չենք ուզում մեզ առաջնորդ տեսնել, մենք ձեզ չենք հավատում, մենք ձեր բարի լինելու մեջ վստահ չենք, մենք հետ գնալ չենք ուզում, մենք վախենում ենք ձեզանից, մենք սարսափում ենք ձեզանից, մենք մեզ ծառայող ղեկավար ենք ուզում, ոչ թե մեզ իրեն ծառայեցնող, մենք հին բարքերը չենք ուզում, մենք հին ոչ մի բան չենք ուզում, մենք զզվում ենք հին կրիմինալ, հարուստ, պաշտոնյաների սեր մանած ճշտից, խնդրում եմ ձեզ, հանգիստ թողեք մեզ ժողովրդին, շատ եմ խնդրում, թողեք, բաց թողեք մեզ, գնացեք, թողեք մոռանանք ձեզ, անցեք թոշակի, կյանքը կարճ է, դուք էլ մեծ մարդ եք, պարոն Քոչարյան, խնդրում եմ գնացեք Եվրոպա, Netflix-ով ֆիլմ դրեք նայելու, լավ թե խմեք անգլիական, մեզ էլ թողեք մեր ուզած երկիրը սարքենք, ախպերական կյանքում երկիր ղեկավարելուց բացի լիքը ուրիշ հաճույքներ կան, զբաղվեք դրանցով, հավատացեք, մեզ էլ ավելի լավ կլինի ձեզ էլ, շնորհակալություն, որ համաձայնվեցիք, թողեք Փաշինյանին փոխողը մենք լինենք, ոչ թե դուք, մի ամբողջ ազգ ձեզ խնդրում ա, որ իրենց հանգիստ թողեք, կատարեք խնդրանքը կամ որպես ապաշխարում, կամ որպես առաքինություն, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Սոս Ջանիբեկյանը, Մովսես Հարությունյանը գրել է, հետաքրքիր է, 13 տարվա ընդմիջումից հետո երկրի նախագահը վերադառնում է և ներկայացնում քաղաքական հայտ, բայց ոչ մի տեղ, ոչ մեկի մոտ չեմ հանդիպում բովանդակային քննարկում, միայն հումորներ է, նախատիկ ու վատ հիշողությունների մասին վկայակոչումներ, արձանագրենք, որ այսօրվա միջոցառումը Ռոբերտ Քոչարյանի կատարյալ ձախողումն էր, ուղեկցվող բովանդակային սնանկությամբ, Հարությունյանը նաև գրել է, Լևոն Տեր-Պետրոսյանը խստորեն դատապարտել է տեղաց հորդառատ անձրևը, այն անվանելով որպես ազգակործան իշխանությունների կողմից արված հերթական արկածախնդրություն, ազգի միակ փրկությունը Հայաստանի Հանրապետության 3 նախկին նախագահների համատեղ դաշինքն է, եզրափակել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը, կոչանելով Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին միավորվել, Փայլակուրուսյանը գրել է, «Էդ չէիք այդ ականքներ, Ղարաբաղի ձեր կլանով 7000 դրամագլուխ չկարողացաք հավաքել, հիմա տեսար, որ ազգը զզվում է քեզանից, պատերազմում զոհվածների մեղավորը դու ես, առաջարկում եմ ցանկացած մարզում ինձ հետ մրցակցել, որպեսզի համոզվես, որ դու 0.2% ձայն չունես», Ստյոպա Սաֆարյանը գրել է, «Մենք իրականում շնորհակալ պետք է լինենք Տեր Պետրոսյանին, որ բացահայտել է շատ կարևոր բան, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը պատերազմից հետո փորձել են միասին ՀՓՇ կոչվածով ամեն գնով ու դեռ փորձում են ընտրություններում առանձնացրած ու հետընտրականով Միացյալ Հայաստանում կրկին ճանկել իշխանությունը և վերարտադրել կլանը, նրանց առաջարկված դաշինքի տեքստից ամենակարևոր միտքը այն եմ համարում, որ իրենցից ոչ մեկ չի հավակնում իշխանություն լինել, Քոչարյանը, որ հրապարակավ էլ հայտարարել էր կռելու մասին, ամենաարագը արձագանքեց ու շատ հիստերիկ, Սարգսյանը, որ հրապարակավ հայտարարել էր, թե այլևս չի հավակնելու պետության ղեկին լինել, ներքին քննարկումներում իր խասյաթին համաձայն չի բացառել տեքստին չհամաձայնելով, դրա համար էլ երկուսով շատ սրտնեղեցին գաղտնիքը բացելու համար, պապին մերկացրել է երկուսին էլ, Անի Արկեյեմը գրում է, «Ես բացառիկ փաստաթուղթ ունեմ Քոչարյան Տրուբնիկով հանդիպումից, որտեղ ասվում է Շուշիի հարցը ինչպես է լուծվում, Թաթուլ Հակոբյան, Շուշի, Մեղրիով միջանց ու Նախիջևան, Քոչարյան Տրուբնիկով հանդիպումից, հուլիսի 10-2001 թվական, 2000-2001 թվականներ, երբ բանակցում էին Ռոբերտ Քոչարյանը ու Հեյդար Ալիևը, կրկին քննարկման թեման եղավ Լաչինի միջանցքի հարցը, պահանջում էր, որ Լաչինի միջանցքը ունենա նույն կարգավիճակը, ինչ Արցախն, այսինքն Ադրբեջանի կազմից դուրս, այդ ժամանակ Իլհամ Ալիևը առաջարկեց միջանցք տրամադրել, որ Ադրբեջանը կապվի Նախիջևանի հետ ու ունենա նույն կարգավիճակը, ինչ Լաչինի միջանցքը, դրանից զատ Ալիևը պահանջում էր, որ Ադրբեջանը միջանցք ստանա դեպի Շուշի, որտեղ պիտի վերադառնային ադրբեջանցի փախստականները, 2001 թվականի հուլիսի 10-ին Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Վյաչիսլավ Տրուբնիկովը Երևանում նախագահ Քոչարյանին
Քոչարյանի ու հայ պաշտոնյաների հետ զրույցի ընթացքում նշում էր, որ հարկավոր է կենտրոնանալ 3 հիմնական հարցերի վրա. ադրբեջանցի փախստականների վերադարձ Շուշի, Շուշիի հետ ադրբեջանի կապ, ադրբեջանի ելքը Նախիջևան մեղրիով։ Ինչպես նաև Թաթուլ Հակոբյանը ևս խոսելով այս մասին նշել է հետևյալը. Իմ ձեռքում կա մի փաստաթուղթ Ռոբերտ Քոչարյանի եւ Վյաչեսլավ Տրուբնիկովի բանակցություններից, որտեղ ասվում է, թե Շուշիի հարցը ինչպես է լուծվելու։ Սերիկ Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. Քոչարյանը դժգոհ է մնացել այսօրվա հանրահավաքից, որին ամենալավատեսական հաշվարկներով մասնակցել է մոտ 6000 մարդ, հատկապես դժգոհ է եղել Վահե Հակոբյանից, ով չի կարողացել ապահովել խոստացված մասնակիցների թիվը։ Քոչարյանն անգամ շեշտել է, որ Գազպրոմից ավելի շատ մասնակից է եղել, քան Սյունիքից։ Նորաստեղծ դաշինքում Հակոբյանի դիրքերը կարծես թուլանում են։ Նարին Փայլակյանը գրել է. Քոչարյանը մի հետաքրքիր օրինակով բացատրեց, ինչ է երկիրը, համեմատելով այն մեքենայի հետ։ Նիկոլին էլ համեմատեց անփորձ վարորդի հետ, ով շարժիչի տեղը չգիտի, ղեկբռնել չգիտի, ճանապարհները չգիտի։ Ինքն էլ չհասկանալով այս օրինակով արդարացրեց Նիկոլի վրիպումները. Լավ, պարոն փորձառու վարորդ, բա որ այսքանը գիտեիր, ինչու վաճառեցիր այդ մեքենայի շարժիչը, ղեկնել տվեցիր օտարին։ Իբր դու գիտես, որ կուլակաթափեի կարել այդ մեքենան ու մեքենայի ֆուտլյարը կտակել Նիկոլին։ Այն որտեղով կրակել դառնար, այդ մեքենան չէր կարա խոտ տար, մինչև չվերանորոգեր։ Անփորձ լինելը ամոթ չէ, ամոթ է, երբ փորձառու վարորդը հասկանում է, որ մեքենայի շարժիչը չի կարելի հանել ու հանում է, անգամ զապաս պագրիշկա չի թողնում մեքենայի մեջ։ Անփորձ վարորդը նստեց ռուլին, փորձեց շարժիչը աշխատացնի, հասկանալով, որ շարժիչը տեղում չի, բանալին կա, ղեկը չկա, սկորուստը կա, տրոսնա փթած, սվեչեքը թրչած, կալոտկեքը մաշված, անիվները քաչալ, մի խոսքով ոչ տորմուզ, ոչ կոնուս։ Ինչ աներ, գցեր խալաստոյ, ինքնահոսի գնար, տեսակ, որ մանրից հավաքում ա, որ խոտ տա, ասեցիք չէ, սրա դեմն առնելու ժամանակն է, եկեք թաքուն շարժիչի մեջ ավազ լցնենք։ Տեսակ, որ դա էլ ձեզ չոքնեց, հիմա էլ Մասկվիչի կարոպկի պես խառնվել եք իրար, բա տեսեք, տեսեք, ճամփա չգիտի։ Օրինակդ լավն էր, բայց մի պարզ բան հաշվի չես առել, երբ մարդը նպատակ ունի մեքենան վերանորոգելու, քշել էլ կսովորի, ճանապարհներն էլ, կարևորը քո պես այդ մեքենան մաս-մաս վաճառելու մտադրություն չունի։ Ժողովուրդը այս ամենը քաջ գիտակցում է և համբերատար սպասում է։ Արսեն Թորոսյանը գրել է. Այսօրվա Հայաստանի հետ բարեբախտաբար ոչ մի աղերս չունեցող երիտ թոշակառուին թվում է, թե իր ուչաստկովի ստերով կարող է մոլորեցնել հայ ժողովրդին, չի ստացվելու։ Նարին Փայլակյանը գրել է. Էս ինչ էր, լավ էլի, իմ խեղճ ժողովուրդ, էս ինչ վիճակ է, գոնե հիմա կհասկանաք, որ էս մարդը երբեք ժողովրդի հետ չի, երբեք ժողովրդի մեջ չի մտել, ժողովրդի դարդ ու ցավը չի իմացել ու չի փոխվելու, էս ինչ արհամարանք է։ Քոչարյանն ու դաշինքը մարդկանց հավաքել են ազատության հրապարակում, իսկ իրենք ելույթ են ունենում Grand Hotel Երևան հյուրանոցից, ելույթը հերարցակվում է բարձրախոսներով։ Այսքան նվաստացնել սեփական ժողովրդին մենակ Քոչարյանը կարար, մեղքս եկավ ազատության հրապարակում կանգնածներին, ինչ է, պատվից ցածր էր մարդկանց հետ շփվելը, բա կանչել բերել ես, որ գան քեզ էկրանով դիտեն, չգիտեմ ինչ ասեմ, իրոք խղճացի ժողովրդին։